Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է Բարևցիզին։ Արևմտյան Հայաստանի զավակները։ Արևմտյան Հայաստանի հայրենի հարցին շուրջ։ Ուրուգվայ պաշտպանության նախարարն առաջարկել Արցախին շրջափակում են։ Փակուն Արցախ խախտել հրադադարը կամ եկ վիրավոր Արցախի պաշտպանության նախարարություն։ Արցախի արտաքին գործերի նախարարն ընդունել է Փարոնուհի Քերոլայն Քոքսի գլխավորած պատվիրակությունը։ Եվրոպական խորհրդի խորհրդանային վիայժողովին հանձնաժողովը որոշել է դիմել Գրասենյակը հրատապ ընթացակարգով Արցախում այն ճարճակնաժամը շուրջ քննարկում կազմակերպելու հարցերով։ Հոկտեմբեր 13-ին գնշվի ՄԱԿ-ին կողմեն ընդունված փնիկ ժողովուրդներ ուրճակագրին օրը։ Աշխարհի առաջնություն Հայաստանը կներկայացնի 5 մամնամարզիկ։ Լևոն Սարգսյանը սկիզբեն սովորել է Մոնտեմելքոլյանի անվան ռազմամարզական վարժարանը, ապա ավարտել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան ու ծառայության անցել Չրագանի զորամասը։ 2010 թվական հոկտեմբերը Մարիամին հետ ամուսնանալ են ետք կինալ կդեղափոխվի Չրագան։ Սկիզբեն դժվար ետք արդեն նոր տեղը հարմարվելու փուլը եկավ։ Սպաներու շենքը կապրեին, կյանքը շատ դժվար էր, բայց երջանիկ էին, գսե Մարիամը։ Առաջնեկը Նարինեն արդեն 4 տարեկան էր, երբ Մայոր Սարգսյան ընտանիքով տեղափոխվեցավ Երևան։ Հոստարայության էր անցել Նուբաշենի զորամաս, ապա խաղաղապահ զորքեր էր մտեր։ Աֆղանստան խաղաղապահ առաքելությունը, որտեղ պիտի մնային 7 ամիս, Լևոնի սրտով չէր, բայց կմտածեր այդպես կրնա բնակարան գնիլ։ Մինչև հիմա Մայորի ընտանիքն սեփական բնակարանը չուներ։ 2020 թվական սեպտեմբեր 21-ին Լևոնը վերադարձել էր Աֆղանստանեն։ Մայրամ անակնկալել էր ամուսինը 4 ամյա զավակը Գարիկը հոր հետ օթակայան ուղարկելով։ Մանչը տեսնելով Լևոն սկսել է համբուրել անոր ձեռքերը։ Այդ օրը զինուժը լուսանկարել էր անոնց։ Սեպտեմբեր 26-ին Նուբաշենի զորամաս աշխատակազմին հետ Լևոնը խնջույքի էր։ Առհասարակ զինքը բոլորը գսպասեին և Աֆղանստանեն գալ էին ետ կանթաթրավերներ կուղարկեին հավքվելու, քեֆնելու։ Այդ օրը Լևոն ընտանիքը տարել արդաշատ Մարիամին հայրական տունը, ըսեր, որ հետ կուկար։ Զանոնց կվերցնով միասին կվերադառնային Երևան։ Ամսի 27 հարավոտուն, երբ դեռ արդաշատ էին, Լևոնը զանգահարել էին զորամասեն։ Ըստես դու մնա, ես հեսա կհասնեմ զորամաս, այդ բոյկն են կուկամ քեզի կտանեմ։ Ինքը չէր սիրել, որ մերոնց տանը կմնայի, բայց այդ օրեն ըսավ մնա, կհիշե 33-ամյա կինը։ Մայոր Սարգսյանը քարվաճառ էին դարեր, նույն օրը երեկոյան 20:20 հարազատները վերջին անգամ են խոսել անոր հետ։ Սեպտեմբեր 28-ին քարվաճառ արգի բայթուն է փեկորնել Լևոնի ոտքին մեջ էին մտեր, առնահոսություն դադարեցնելու համար զինվորական վերարգուի թելով կաբերեր։ Մարիամը գսել ձեռքին տակ լարան ժգուտ չի եղեր։ Կինը պատմել է, որ այդ վիճակով Լևոնը շարունակել է մարտը մասնակցել, բայց երբ ներքին առնահոսությունը սկսվեր դաշտային հոսպիտալ հասնելու ճանապարհը Լևոնը արդեն կենթանի չի եղեր։ Զինքը որ բերեցին, անանգվազեի կմտածեի, որ զինքը կգրգեի, վեր պիտի կենար, գսե Մարիամը։ Քրդական շարժումները մշտապես վնաս են հասցուցել հայ աշխատավորությունը։ Պետք է արձանագրի, որ հայ-քրդական հանգույցի լուծման հարցը արդյունքները գոհացուցիչ չեն եղել, կամ եղել են շատ չնչին։ Հայերը գնախապատրաստվեին թիմակրավելու քալիք մեծ փորձությունները եւ ուղիներ ատոնք մեղմելու համար։ Եթե 19-րդ դարի երկրորդ կեսը հայերը առաջ կանգնած ու քուրդերու հետ դաշինք ստեղծելու խնդիրը, ապա այժմ առաջ կքաշվեր սուտանական բռնակալության դեմ կասության փոլոր ժողովուրդներու հետ ակտիվորեն համագործակցելուն հարցը։ Թուրքական իշխանությունները առիթ բաց չէին թողնի հայերը հավաստիացնելու, որ պատրաստ են խստորեն բաժնել այն քուրդերը, որոնք ոտնցուկությունները կգադարեն հայերու իրավունքներու թեմ։ Գործնական ու Օսմանյան կառավարությունն ամեն ինչ կներ քուրդերու ձեռքով հայերու հետ հաշվի հարդարտեցնելու, Արևմտյան Հայաստանի հայերու հարցը այդ ճանապարհով լուծելու համար։ 1908 թվական նոյեմբեր 2-ին փացված թուրքական մեջլիսի 230 տեղերեն հայերն ունեին 10 տեղ, որը բնականաբար չէր արդահայտել հայերու թվի հարաբերակցությունը Օսմանյան մյուս ազգություններու հետ, իսկ քուրդերն ունեին ընդամենը 2 տեղ։ Թուրքական մեջլիսը հայ ու քուրդերոս փոխաները շակմ հարցերով կպաշտպանի ընդհանուր տեսակետներ։ Փաստորեն քուրդերը այն գախատեսումը, որ երիտուրքերը կսահմանափակեն իրենց իրավունքները արդարացան։ Ավելին երիտուրքերը քուրդ հողադարերեն վերցուցին հայերեն խլված հողերը եւ դվին նախկին դերերը։ Երիտուրքական խորհրդարանն ընդունեց օրենք ոչ մահմեդականներու զինակոչ մամասին, ըստ որու հայերի իրավունքը ստանան ծառայել Օսմանյան բանակը։ Այդ վերջնականապես զարայացուց քրդական ավականն էին, իրավիճակը փոքրինչ փոխվեցավ, երբ հայ քաղաքական ուժերը հերացան երիտուրքերեն, ու նոր հերանեկաներ բացվեցան հայ-քրդական հարաբերություններու զարգացման ուղղությամբ։ Առաջին աշխարհամարտի նախորյակը արդեն պարզ դարձավ, որ հայ ժողովուրդը գսատա է ռուսական զենքին հաղթանակը։ Ռուսական պետական քաղաքականությունը որոշակի նպատակաուղվածությամբ կնպաստել Արևմտյան Հայաստանը թուրքական լուծեն ազատագրելու ընդհանուր մտայնության ու պատրաստակամության խորացմանը։
Uruguay pașpanța nașarul Javier Garcia în Buenos Aires, magi xagarul cortunei tunde noi vas Latina gan America, iev Caribian avazani hamar joavir jamana când a tărcer arta chinșa ce pak manem. Înșpăs că xagor te am impresa as masin hait nere diaro Armenia. Menk chen kernal al gom ne ayer pa joavur nartsakh qtarapi humanitar chknajami perzoi janapari pakumen yetk martiravunkneru votnahamneru pacharav. Եթե խաղաղության այս մրցամաքը, որը գումիավոր է մեզի և որը մենք ընդունենք իսկապես մրցամաքի առաջնորդի կոչումով, ապա այն չի կնաշ դատապարտի խաղաղության և մարդիրավունքներու թեմ ոտնձուկությունները, որոնք իրականացվին ուկրաինա-ռուսական ներխուժում են ի վեր, ինչպես նաև մարդիրավունքներու խախտումները, որոնց հետևանքները կգրե հայ ժողովուրդը, հայտարարել է Խավիեր Գարսիան. Բաքվի զինուժը սեպտեմբեր 13-ին ժամը 12:15-ի սահմանները նոր շենի ուղղությամբ խախտել հրադադարը, կիրառելով հրաձգային զենք. Ինչպես կդերեկանանք Արցախին պաշտպանության նախարարության հետ տարած հաղորդակցության հրադադարի խախտման հետևանքով հայկական կողմը գամ է վիրավոր։ Անոր գյանքը վտանգ չի սպառն այն միջադեպին մասին հաղորդվել է Ռուսաստանի Թաշնության խաղաղապահ զորակազմի հրամանդարությունը։ Ավելի վաղ Արցախին պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ Փակվի զինուժը սեպտեմբեր 13-ին ժամը 11:50-ի սահմանները ճակատագրի ուղությամբ խախտել է հրադադարը կիրառելով հրաձգային զենք։ Արդեն երկրորդ օրն է Բաքուն Արևելյան Հայաստանի և Արցախին դաբերուղություններով գխախտե հրադադարին ռեժիմը։ Արցախի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը ընդունել է Բարոնուհի Քրոլեն Քոքսին և անոր հետ Երևան ժամանած միջազգային քրիստոնեական համերաշխության, քրիստոնեական իրավապաշտպան կազմակերպության և մարդասիրական օգնություն բարեգործական կազմակերպության անդամները։ Ինչպես Armenian Press-ը կդերեկանա Արցախի արտաքին գործերի նախարարության հետ տարածած հաղորդակցությունը, Սերգեյ Ղազարյանը հյուրերու հետ քննարկել է Փակվի կողմեն Արցախի արդեն 9 ամիս շարունակվող պաշարման հետևանքով առաջացած ու այն տարեղի դարնչվող հարցերը։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիճաժողովի իրավական հարցերու և մարդիրավունքներու հանձնաժողովը Փարիզ կայացած նիստի ընթացքը որոշում է կայացուցել դիմել Եվրոպական խորհրդի խորհրդանական վիճաժողովին Քրասինյակը։ Այդ հիմնադրին էջը կրել է ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը։ Հանձնաժողովն առաջարկել է հրատապ ընթացակարգով կազմակերպել Արցախ տիրող հումանիտար ճգնաժամի հարցին քննարկում։ Եվրոպական խորհրդի խորհրդանական վիճաժողովի 2023 թվականի հոկտեմբերյան նստաշրջանային ընթացքը։ Եվրոպայի խորհրդի անդամ պետություններու կողմէ պարտավորություններու կատարման և միգրացիոյ փախստականներու և դեղահանվածներու հարցերով հանձնաժողովները կազմակերպել հրատապ կարգով համատեղ լսումներ Արցախ տիրող հումանիտար ճգնաժամի վերաբերյալ։ 2007 թվական հոկտեմբեր 13-ի միավորված ազգերու կազմակերպության փնիկ ժողովուրդներու հանձնախումբի կողմեն ընդունվեց փնիկ ժողովուրդներու հռչակագիրը։ Հռչակագիրը բաղկացած է 40 գեդեն, որոնք փնորոշեն և կգարգավորեն փնիկ ժողովուրդներու իրավունքները։ Հատկապես քշեշտվի անոնց ինքնորոշման իրավունքն իրենց փնիկ դարած Քարեմիձյան Հայաստանի հայերու ազգային խորհուրդը 2005 թվականն է կմասնակցե միավորված ազգերու կազմակերպության փնիկ ժողովուրդներու հանձնախումբի նիստերը։ Այս տարի նույնպես մասնակցեցին գատնիստերը մեր պատվիրակության ղեկավար Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի գլխավորած պատվիրակությամբ։ Մեր պատվիրակությունը շարք ելույթներ ունեցավ և մասնակցեց բոլոր քննարկումները։ Բելգիայի Անտվերպեն քաղաք սեպտեմբերի 25-ին հոկտեմբերին անցկացվել էքսպորտային մամլամարտության աշխարհի առաջնությունը Հայաստանը կունենա 5 մասնակից, կհաղորդե Հայաստանի մամլամարզական ֆեդերացիայի մամուլին ծառայությունը։ Մարտիկներ Արթուր Դավթյանը, Հարություն Մերդինյան, Վահագն Դավթյան, Արթուր Ավետիսյան, Գագիկ Խաչատրյան, մարզիչներ Հակոբ Սերոփյան, Հայկ Նազարյան, Սոս Սարգսյան, այս պահին Հայաստանի թիմը ամբողջ կազմով կանցկացնել ուսումնամարզական հավաք Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսի։ Աշխարհային առաջնությունը վարգանշան է Փարիզի Օլիմպիական խաղերուն համար։ Հերու ավարտին կունկնդրին հայ ժողովրդական երգ Քրիստինա Համշեն։ Մացեք, բարյավ։ Ինչպես տեսա, ինչպես լուսը բացմեն